Բարև ձեզ, ես Արցախյան Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն եմ, Արտակ Բեգլարյանը։ Հիմա կներկայացնեմ մարդու իրավունքների պաշտպանի կողմից մեկնարկած փաստահավաք առաքելության արդյունքները ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տեղի ունեցած վայրագությունների վերաբերյալ գլխավորապես քաղաքացիական անձանց նկատմամբ եւ փաստահավաք առաքելության արդյունքների հիման վրա պատրաստել ենք միջանկյալ զեկույց ու միջանկյալ զեկույցը արդեն տպագրացել առաջիկայում կբաժանենք բոլորին եւ հայերենով եւ անգլերենով, բայց հիմա ուղղակի ասուլիսով ներկայացնեմ, եթե հարցեր լինեն, սիրով պատրաստ եմ պատասխանել հարցերին։ Բոլորին հայտնի է, որ սեպտեմբերի 27-ին ադրբեջանական զինված ուժերը լայնածավալ ագրեսիա են սկսել Արցախի հանրապետության դեմ եւ ամբողջ առաջնագծի երկայնքով հարձակվել են եւ առաջնագծի դիրքերի ռազմական օբյեկտների վրա եւ նաեւ քաղաքացիական բնակչության ու բնակավայրերի վրա եւ առաջնագծին հարակից եւ նաեւ ամբողջ խորությամբ գտնվող բնակավայրերի ուղղությամբ ներառյալ մայրաքաղաք Ստեփանակերտը։ Տեղյակ եք, որ առ այսօր ռազմական գործողությունները ակտիվորեն ընթանում են եւ մեր փաստահավաք գործունեության արդյունքներով քաղաքացիական բնակչությունը լայնորեն ու մասշտաբային կերպով թիրախ է դառնում ու դարձել այս օրերի ընթացքում ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Ինչի հետևանքով առ այսօրվա դրությամբ արդեն 11 զոհ կա, այսօրվա մարտունու դեպքը ներառյալ եւ 60-ից ավելի վիրավոր, որից 42-ը մեր արձանագրմամբ լրջորեն վիրավորված անձինք են։ Սա վերաբերում է միայն քաղաքացիական անձանց։ Սպանվածների վերաբերյալ նշեմ, որ հիմնական դեպքերը առաջին 4 դեպքը եղել է ամսի 27-ին, Մարտունի քաղաքում 2 դեպք, 1 մանկահասակ երեխա եւ 1 տարեցկին եւ Հադրութի շրջանի Հադրութ քաղաքում 1 դեպք, 1 տարեցկին 79-ամյա եւ նաեւ Մեծ Շեն գյուղի մոտ Մարտակերտի շրջանի մեծ դեպք երիտասարդ տղա։ 3 Մարտակերտում տեղի ունեցավ ռմբակոծություն օդուժի կողմից, ինչի հետևանքով 3 հոգի սպանվեցին, 1 ընտանիքի անդամներ, բոլորն էլ տարեց, 2 կին եւ 1 տղամարդ։ Իսկ այսօր Մարտունու շրջանի Մարտունի քաղաքում տեղի ունեցավ թիրախային ու նպատակային հրետակոծություն Մարտունի քաղաքի հենց կենտրոնի ուղղությամբ քաղաքացիական օբյեկտների թիրախավորմամբ, ինչի հետևանքով 4 հոգի նախնական տվյալներով սպանվել են եւ 11 հոգի վիրավորվել են, ներառյալ լրագրողներ, լրագրողները մի մասը հայ, մի մասը երկուսը ֆրանսիացի, որի մասին բոլորդ կարծում եմ տեղյակ եք։ Այս զեկույցում եւ զեկույցի տեղեկապատկերներում ներկայացված են երեկվա դրությամբ մահվան դեպքերը եւ վիրավորման դեպքերը, չենք հասցրել այսօրվա դեպքերը ամփոփել, քանի որ բավականին շատ տվյալ պետք է հավաքագրվի, դեռևս տվյալների սղություն ունենք, բացի քանակից, այսպես ասեմ։ Նշեմ, որ մահվան դեպքերը մի մասը տեղի է ունեցել հրետակոծության հետևանքով, օրինակ այսօրվա Մարտունու դեպքը եւ ամսի 27-ի Մարտունու դեպքը, սակայն երեկվա դեպքը Մարտակերտում տեղի է ունեցել ռմբահարման հետևանքով, էլի քաղաքացիական օբյեկտների եւ հետաքրքիր կամ շատ կարևոր փաստ ամսի 27-ին Հադրութում, երբ սպանվել է տարեցկինը իր բնակարանում, սպանվել է ինքնասպան անօդաչու թռչող սարքի հարվածից։ Ինչու եմ սա շեշտում, դրանից ենթադրվում է, որ հատուկ կերպով քաղաքացիական բնակչությունը թիրախավորվել է։
քանի որ եթե հրետանու պարագայում հեռու հեռահարության վրա որոշակի շեղման հնարավորություն կա, նաև միջազգային մարդասիրական իրավունքով նախատեսված, ապա հարվածային ԱԹՍ-ները համարվում են բարձր դիպուկայնությամբ զենքեր, հետևաբար այստեղ սխալի հավանականություն գրեթե չկա։ Այսինքն ակնհայտ է նաև այս դեպքից եւ մի շարք այլ դեպքերից, նաև այսօրվա Մարտունու դեպքից, որ քաղաքացիական բնակչությունը նպատակային դիտավորյալ կերպով թիրախավորվում է ադրբեջանական զինված ուժերի կողմից, ինչը միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպտագույն խախտում է, ավելին ասեմ, պատերազմական հանցագործություն է։ Գանք վիրավորման դեպքերին, վիրավորման դեպքերը 31-ն էին երեկվա դրությամբ, այսօրվա Մարտունու դեպքերը կրկին ասեմ, եթե չհաշվենք տեղեկապատկերում ներկայացված չեն, եւ պետք է նշեմ, որ ինչպես մահվան դեպքերը, այնպես էլ վիրավորման դեպքերը բավականին լայն աշխարհագրություն ունեն եւ բավականին տարբեր խորություն ունեն առաջնագծի համեմատ։ Մասնավորապես Ստեփանակերտում 10-ից ավելի վիրավորման դեպք է արձանագրվել, սա լուրջ դեպքերի մասին է հիշեցնեմ։ Մարտունում 5 դեպք է արձանագրվել, Մարտակերտում 1 դեպք է արձանագրվել, նաև Մարտակերտի հարակից գյուղերում Մաղավուզ, Մատաղիս եւ մի շարք այլ գյուղերում էլի դեպքեր են արձանագրվել, Հադրութում, որը արդեն հարավ է ի տարբերություն Մարտակերտի, եւ Հադրութ քաղաքում են դեպքեր արձանագրվել, 1 դեպք երեկվա դրությամբ եւ նաեւ Հադրութի հարակից բնակավայրերում, Թաղասեր եւ Վարդաշատ գյուղերում։ Այսինքն այստեղից ակնհայտ է, որ Ադրբեջանը առաջնագծի ամբողջ երկայնքով եւ մեր բնակավայրերի ամբողջ խորությամբ թիրախավորում է եւ ռազմական օբյեկտները եւ քաղաքացիական բնակչությանը։ Մի կարևոր փաստ առանձնացնեմ, որպեսզի հասկացվի, թե ինչպես եւ ինչ խորությամբ են նրանք թիրախավորում քաղաքացիական բնակչությանը։ Օրինակ, Հադրութ քաղաքը առաջնագծից գտնվում է 20 կիլոմետր հեռավորության վրա, Ստեփանակերտ քաղաքը գտնվում է 30 կիլոմետր հեռավորության վրա եւ Բերձոր քաղաքը, որը կարելի է ասել ամենահեռու քաղաքն է առաջնագծից, գտնվում է 62 կիլոմետր հեռավորության վրա։ Ու այստեղից ակնհայտ է, որ քաղաքացիական բնակչությունը առանձին թիրախ է համարվում ադրբեջանական զինված ուժերի հարձակումների համար։ Աշխարհագրությունից բացի պետք է առանձնացնել ըստ տարիքային խմբերի ինչ դեպքեր ունենք, էլի 31 դեպքով կարող ենք նայել, որ մինչև 14 տարեկան երեխաները 3 հոգի են եղել, կրկին երեկվա դրությամբ, 15-ից մինչև 50 տարեկան տարբեր դեպքեր տեղեկապատկերում կարող եք տեսնել եւ կարևոր փաստ է, որ 50-ից բարձր տարեկան անձինք 15 հոգի են, ինչը մոտ 50%-ներ երեկվա դրությամբ։ Այսինքն երեխաները եւ տարեց անձինք, եթե դիտարկենք որպես խոցելի խմբեր, առանձնակի տուժել են այս դեպքերից, ադրբեջանական զինված ուժերի հարձակումներից։ Եվ նույնը ի դեպ արձանագրենք, որ սպանվածների վիճակագրության մեջ է բավականին մեծ տոկոս են կազմում հենց տարեց անձինք։ Հաջորդը կարևոր փաստ է հասկանալու համար, թե վիրավորման դեպքերը որտեղ են արձանագրվել, 31 դեպքից 23-ը արձանագրվել է բնակության վայրում։ Սա կարևոր հանգամանք է, որից ենթադրվում է, որ ադրբեջանական զինված ուժերը նախազգուշական միջոցներ չեն կիրառել, ինչպես միջազգային մարդասիրական իրավունքն է նախատեսում, եւ անակնկալ հարվածներով թիրախավորել են քաղաքացիական բնակչությանը, այլապես քաղաքացիական բնակչությունը իրենց
բնակարաններում կամ տան բակերում չէին վիրավորվի։ Ու նույնը վերաբերում է նաև սպանության դեպքերին, գլխավորապես էլի իրենց բնակարաններում են դեպքերը արձանագրվել։ Եվ մյուսը արդեն ըստ սեռի բաժանումն է, 24 տղամարդ և 7 կին, կանայք էլ երևում են, որ որոշակի թիրախավորման են ենթարկվել, իհարկե հասկանալի է, որ հնարավոր չէ ուղիղ պլանավորել, թե կոնկրետ որ անձանց են թիրախավորում, բայց ստացվում է, որ կանայք էլ բավականին տուժել են ու սպանվածների վիճակագրության մեջ էլ կանայք մեծամասնություն են կազմում, իսկ այստեղ վիրավորման դեպքերում փոքրամասնություն են կազմում։ Վիրավորման մի քանի դեպք ներկայացրել ենք մենք մեր միջանկյալ զեկույցում, մասնավորապես օրինակ կարևոր դեպքերից մեկը, որպեսզի խնդիրը հասկանանք, Մատաղիսում մեկ հղի կին վիրավորում է ստացել հենց ավելի անվտանգ վայր տեղափոխվելու ճանապարհին, բարեբախտաբար հնարավոր է եղել բժիշկների միջամտությամբ նրա և երեխայի կյանքը փրկել, հիմա երեխան փրկված է, այսինքն կեսարյան հատումով ծնվել է բարեբախտաբար։ Առանձին դեպք, օրինակ Ստեփանակերտ Ասկերան մայրուղու վրա է արձանագրվել տարեցանց, որը վիրավորվել է ճանապարհին հենց աշխատանքի գնալու ճանապարհին իր սեփական մեքենայում, էլի հրետակոծության հետևանքով։ Նույնը Վարդաշատ համայնքում արդեն սեփական բնակավայրում ու բնակարանի տան բակում, էլի հրետակոծության հետևանքով, սա արդեն Հադրութի շրջան է։ Եվ Ստեփանակերտում էլի վիրավորման դեպքերից մեկը էլի տան բակում բնակարանի մոտիկ, այսպես ասեմ, և Մարտունի քաղաքի դեպքը կարևոր է արձանագրել և ամենափոքր, ամենակրտսեր վիրավորն է 2 տարեկան երեխա, իդեպ այս երեխայի, այս տղայի քույրը մահացել է, 9 տարեկան աղջիկն է Վիկտորիա Գևորգյանը, և նաև նրանց մայրն էլ է վիրավորվել, ու այստեղ մի կարևոր հանգամանք պետք է շեշտել, որ մեզ հետ զրույցում այս երեխայի մայրը շեշտում է, որ երբ իր մեկ երեխան սպանվել է և մյուս երեխան վիրավորվել է, իրենք փորձել են ավտոբուսով այդ վայրից հեռանալ, ադրբեջանական անօդաչու թռչող սարքը, հարվածային անօդաչու թռչող սարքը հետապնդել է ավտոբուսին և էլի հրթիռներ է արձակել ավտոբուսի ուղղությամբ։ Այս վկայությունից էլ ևս մեկ անգամ հաստատվում է այն պնդումը, որ ադրբեջանական զինված ուժերը նաև քաղաքացիական բնակչությանն են հատուկ առանձնակի թիրախավորման տակ պահել։ Մյուս ուղղությունը, որ մեր փաստահավաք գործունեության ընթացքում արձանագրել ենք և ուշադրության տակ ենք պահել, քաղաքացիական օբյեկտների հանդեպ թիրախավորումներն են, անկեղծ ասած մենք այս օրերին ավելի մեծ ուշադրություն ենք դարձրել մարդկանց հանդեպ իրավախախտումներին ու հանցագործություններին, հաշվի առնելով դրանց առավել հրատապ ու առավել կարևոր լինելը և նաև հաշվի առնելով, որ քաղաքացիական օբյեկտների վնասները շատ ավելի ծավալուն են և ավելի երկարաժամկետ աշխատանք է պահանջվում դրանք արձանագրելու, դասակարգելու, տեսակավորելու համար, դրա համար մանրամասն վիճակագրություն դեռևս չենք ներկայացնում, բայց մի քանի հանգամանք այս տեսանկյունից արձանագրենք, որ և բնակավայրերում և նաև տնտեսական արտադրական նշանակության տարածքներում տուժել են բնակելի հատվածներ, ենթակառուցվածքներ, տնտեսական արտադրական նշանակության օբյեկտներ,
մասնավոր գույք եւ անշարժ եւ շարժական գույք եւ նաեւ հանրային նշանակության օբյեկտներ մասնավորապես մի քանի դեպք արդեն արձանագրել ենք որ հրետակոծության հետևանքով տուժել են նաեւ դպրոցները բարեբախտաբար դպրոցներում որևէ կորուստ կամ վիրավորում չի արձանագրվել մարդկային բնույթի Կարծում եմ շատերը տեսել են բնակարաններ տուժած բայց դրանից բացի նաև ենթակառուցվածքները մենք պետք է արձանագրենք, որ լայնամասշտաբ կերպով վնասվել են ճանապարհներ, էլեկտրացանցեր, գազատարեր եւ այլն եւ այլն։ Եվ կարևոր փաստ է, որ ճանապարհները հենց հրետակոծության ժամանակ առանձնակի հարվածի տակ են եղել, որի ժամանակ եւս մարդիկ վիրավորվել են, քանի որ երբ խփում են բնակելի հատվածներին, մարդիկ փորձում են ավելի անվտանգ վայրեր տեղափոխվել, ներառյալ ավելի անվտանգ բնակավայրեր եւ ոմանք այդ ճանապարհին են վիրավորվել, ինչը նույնպես կարևոր հանգամանք է վերլուծելու համար ադրբեջանական զինված ուժերի հարվածների մեթոդաբանությունը եւ մոտիվացիան վերադառնալով մարդկանց հանդեպ տեղի ունեցած իրավախախտումներին կարևոր արձանագրում պետք է անել, որ մեթոդաբանությունը եւ զինատեսակները երբեմն միջազգային մարդասիրական իրավունքով եւ նաեւ սովորութային իրավունքով արգելված երբեմն արգելված զինատեսակներ ու մեթոդաբանություն է կիրառվել մասնավորապես մեր փաստահավաք գործունեության ընթացքում մենք որոշ զինատեսակներ արձանագրել ենք, որոնք կասետային բնույթի են, կասետային հրթիռներ, կասետային ռումբեր, որոնք միջազգային իրավունքով արգելված են հատկապես քաղաքացիական բնակչության եւ բնակելի հատվածների քաղաքացիական օբյեկտների հանդեպ կիրառելու համատեքստում ու որոշ դեպքերում վիրավորումները արձանագրվել են հենց կասետային զենքերից որոշ դեպքերում չպայթած կասետային զենքեր են առկա ներառյալ բավականին մեծ չափով Ստեփանակերտում ինչը լրացուցիչ երկարաժամկետ վտանգ է ներկայացնում քաղաքացիական բնակչության հանդեպ մասնավորապես լուսանկարը կարող եք տեսնել իսրայելական արտադրության LAR 126 հրթիռի, որը կասետային բնույթի զենք է, դրա ապացույցը կա լուսանկարներով, նաև ադրբեջանական զինված ուժերը Ստեփանակերտի հարակից բնակավայրերի ուղղությամբ ինտենսիվ կերպով օգտագործել են Smerch հրթիռներ տարբեր տիպի, ներառյալ կասետային բնույթի Smerch հրթիռներ եւ որոշները նաեւ ըստ արտակարգ իրավիճակների պետական ծառայության վտանգ են ներկայացնում հետագայում էլ նաեւ չպայթած հրթիռներ կան Smerch-ից Նշեմ, որ այս տարիների ընթացքում 1990-ականների պատերազմից հետո մեծ ծավալի աշխատանք է կատարվել Արցախը մաքրելու պայթուցիկ, չպայթած պայթուցիկ նյութերից ու զինատեսակներից, թեև տարիների ընթացքում բազմաթիվ հարյուրավոր միջադեպեր են արձանագրվել, ներառյալ կյանքեր են տուժել ու իմ օրինակն էլ ես նշեմ, որ հենց 1995 թվականին պատերազմից մնացած ականի պայթյունի հետևանքով ես ինքս էլ կորցրել եմ տեսողությունս, երբ 6 տարեկան եմ եղել, այսինքն ես ինքս իմ անձնական օրինակով շատ լավ հասկանում եմ, թե ինչ է նշանակում այսպիսի չպայթած զենքերը քաղաքացիական բնակչության համար։ Սա մարդասիրական աղետի կարող է հանգեցնել։ Եվ ես ունեմ ողջամիտ կասկած, որ ադրբեջանական զինված ուժերը նաև նպատակային կերպով են քաղաքացիական բնակչությանը այս կարգի մեծամասշտաբ թիրախավորել,
որպեսզի դրա հետևանքները երկարաժամկետ կերպով մենք զգանք մեր մաշկի վրա։ Պարոն Բեգլարյան, խնդրում եմ մենք ամփոփեք նաև այսօր Մարտունիում տեղի ունեցած Ներողություն հարցերին կգանք, եթե ինձ մի քիչ է ժամանակ կտաք։ ուղղակի դուք հիմա Արմենիա հեռուստատեսության ուղիղ եթերում եք եւ մեր օպերատորն է վիրավորվել, կխնդրենք ձեր գնահատականը այս պահի ներողություն եմ խնդրում ունեցած։ Շատ լավ, ես արդեն գնահատական հնչեցրել եմ, բայց նորից ասեմ, որ դա խստագույնս դատապարտելի է, դա պատերազմական հանցագործություն է, քանի որ ակնհայտ է, որ հենց քաղաքացիական բնակչությանն են թիրախավորել։ Իհարկե, ցավակցում եմ բոլոր զոհերին, ցավում եմ նաև վիրավորումների համար, առանձնակի կարևորություն պետք է տանք նաև լրագրողների թիրախավորումը եւ հայ ազգի եւ օտարերկրացի լրագրողների, ինչը նշանակում է, որ ադրբեջանական զինված ուժերը նաև այս տեսանկյունից չեն հարգում միջազգային մարդասիրական իրավունքը, թիրախավորելով լրագրողներին։ Բայց այստեղ առավել կարևոր է ընդհանուր կոնտեքստը, որ քաղաքացիական օբյեկտներն ու բնակիչներն են թիրախավորվում եւ արդեն բավականին շատ զոհեր են ունենում։ Եվ ես պահանջում եմ, որ միջազգային հանրությունը, ներառյալ իրավապաշտպան համայնքը համապատասխան գնահատականը տա ու պատժամիջոցներ կիրառի հանցագործների հանդեպ, պատերազմական հանցագործություններ կատարած հանցագործների հանդեպ։ Պարոն Բեգլարյան, դուք դիտավորություն տեսնում եք։ Ես արդեն նշել եմ, որ դիտավորություն տեսնում եմ, բայց եկեք հարց ու պատասխան չսարքենք, քանի որ ես դեռևս չեմ ավարտել։ Հաջորդ ուղղությունը շատ կարևոր ուղղություն է Արցախի զինծառայողների հանդեպ հնարավոր մարդու իրավունքների խախտումները, մասնավորապես այն զինծառայողների, որոնք գտնվում են այժմ կամ նրանց մարմինները գտնվում են այժմ ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո։ Բաց եւ փակ աղբյուրներից արդեն մենք տեղեկություններ ունենք դիակների մասին, որ հայ ազգի զինծառայողների որոշ դիակներ գտնվում են ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո եւ հաշվի առնելով 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ արձանագրված վայրագությունները հենց զինծառայողների կենթանի եւ մահացած զինծառայողների հանդեպ, ներառյալ գլխատումները, խոշտանգումները, դիակապտությունները, այդ բոլոր դեպքերը արձանագրվել են նաև մեր կողմից մարդու իրավունքների պաշտպանի զեկույցում եւ նշեմ, որ բոլոր դեպքերից 90%-ում արձանագրվել են նմանատիպ իրավախախտումներ ու շատ կարևոր է արձանագրել, որ դրանից հետո ադրբեջանական իշխանությունները ներառյալ նախագահ Ալիևը հրապարակավ պարգևատրել եւ խրախուսել է այդ տիպի հանցագործություններ կատարած անձանց ադրբեջանցի զինծառայողներին։ Այդ կոնտեքստում կարծում եմ, որ այժմ մեր զինծառայողների մարմինները շատ լուրջ վտանգի տակ են եւ հավանականությունը բարձր է, որ նրանք եւ նրանց մարմինները կարող են լրացուցիչ իրավախախտումների ու վայրագությունների ենթարկվել։ Այս կողմից եւս միջազգային իրավապաշտպան համայնքը մեծ անելիք ունի կանխարգելելու համար նմանատիպ խախտումները։ Եվ վերջնական ամփոփեմ արդեն եզրահանգումները, այս բոլոր փաստերի հիման վրա մենք մի քանի եզրահանգում ունենք, մարդու իրավունքների պաշտպանը եւ մեր աշխատակազմը։ Առաջին արձանագրումն այն է, որ ադրբեջանական զինված ուժերը իրականացրել են եւ առ այսօր, մինչեւ այս պահը իրականացնում են նպատակային դիտավորյալ թիրախավորում քաղաքացիական բնակչությանը եւ քաղաքացիական օբյեկտներին, ինչը ինչպես նշել եմ, պատերազմական հանցագործություն է միջազգային իրավունքով։ Երկրորդը Ադրբեջանական Հանրապետության կողմից խախտվել եւ խախտվում է Արցախի բնակչության կյանքի իրավունքը, առաջնային կյանքի իրավունքը, իհարկե մի շարք այլ իրավունքներ։ Եվ Ադրբեջանը իր կողմից վավերացված միջազգային կոնվենցիաներով պարտավորություն ունի նմանատիպ խախտումներ թույլ չտալու։
ներառյալ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 2-րդ հոդվածով այդ պարտավորությունը արձանագրված է։ Հաջորդը, ինչպես նշեցի, մեր զինծառայողների մարմինները, որոնք գտնվում են ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո, մեծ վտանգի տակ են, հաշվի առնելով ադրբեջանական զինված ուժերի հակվածությունը եւ Ադրբեջանում տիրող հայատյացության մթնոլորտը։ Հաջորդ եզրահանգումն այն է, որ եւ 2016 թվականի վայրագությունները եւ վերջին օրերի վայրագությունները ադրբեջանական զինված ուժերի կողմից բավականին խորքային կերպով հենված են նաեւ հայատյացության պետական քաղաքականության վրա, որտեղ կարևոր դերակատարում է տրված հայերին ատելուն եւ հայերի հանդեպ կատարված հանցագործությունները, ներառյալ սպանությունները հերոսացնելուն ու խրախուսելուն, որի մասին մենք 2018 թվականին կրկին արտահերթ զեկույցով հանդես ենք եկել եւ նաեւ ՄԱԿ-ի ու Եվրոպայի խորհրդի տարբեր զեկույցներում Ադրբեջանի վերաբերյալ նաեւ այս փաստն է արձանագրվել, որ այնտեղ տիրում է հայատյացության ընդգծված պետական քաղաքականություն։ Հաջորդ եզրահանգումն այն է, որ Ադրբեջանը ինտենսիվ կերպով կիրառում է արգելված զինատեսակներ եւ մեթոդներ եւ այս առումով կուզեի առանձնակի կերպով նշել ոչ միայն արգելված զենքերի կամ զինատեսակների մեթոդների, այսպես ասեմ, կիրառումը, այլ նաեւ կարեւոր է արձանագրել, որ արդեն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների պաշտոնական տարբեր աղբյուրներով եւ նաեւ միջազգային լրատվամիջոցներով մենք որոշակի փաստեր ունենք, որ Ադրբեջանում Արցախի հանրապետության դեմ կռվում են սիրիացի վարձկաններ կամ կարող ենք ասել նաեւ ահաբեկիչներ։ Իսկ սա նշանակում է, որ լրջագույն մարդասիրական աղետի վտանգ կա տարածաշրջանում, հաշվի առնելով այս վարձկանների վտանգավոր փորձառությունը եւ պատերազմական գործողություններ վարելու անմարդկային մեթոդաբանությունը։ Նաեւ այս տեսանկյունից, եզրահանգումների տեսանկյունից կարեւոր է նշել, որ Ադրբեջանը լայնորեն կիրառում է միջազգային մարդասիրական իրավունքով արգելված ահաբեկման մեթոդաբանությունը, քանի որ կարծում եմ լրագրողների մի մասն էլ նաեւ ականատես են եղել, որ ամեն օր Ադրբեջանը մինչև Ստեփանակերտ է հասցնում անօդաչու թռչող սարքեր, ներառյալ հարվածային թռչող սարքեր, որոնց մի մասը նաեւ որոշակի հարվածներ են կարողացել հասնել քաղաքացիական բնակչությանը։ Իհարկե, սա էլ հերթական վտանգավոր ու արգելված մեթոդաբանությունն է։ Հաջորդ եզրահանգումը կարևոր է նշել, որ ռազմական ագրեսիան մեկնարկել է եւ շարունակվում է COVID-19 համավարակի պայմաններում, այն դեպքում, որ ամբողջ միջազգային հանրությունը ներառյալ ՄԱԿ-ը ի սկզբանե հորդորել են կոչ են արել դադարեցնել բոլոր ռազմական գործողությունները եւ պայքարել COVID-19 համավարակի դեմ։ Եվ այսօր Արցախում այս համավարակի դեմ պայքարելու համատեքստում մենք արդեն ստիպված ենք պայքարել ավելի մեծ վտանգների դեմ, մասնավորապես ադրբեջանական զինված ուժերի ագրեսիաների դեմ։ Հաջորդ եզրահանգումն այն է, որ այս ագրեսիայի պայմաններում առաջին օրվանից ի վեր եւ առ այսօր բազմաթիվ քաղաքացիական անձինք ստիպված են եղել լքել իրենց բնակավայրերը, առավել անվտանգ բնակավայրեր տեղափոխվելու նպատակով։ Արդյունքում հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր անձինք հիմա արդեն բախվել են իրենց տունը լքելու ռիսկի կամ փաստի առջև եւ դարձել են ներքին տեղահանված անձինք կամ փախստականներ։ Հետևաբար Արցախը մարդասիրական այս տեսանկյունից մարդասիրական ճգնաժամի առջև է գտնվում
եւ կարծում եմ միջազգային հանրությունը այստեղ պատասխանատվություն ունի նաեւ աջակցություն ցուցաբերելու։ Սա միայն Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների եւ ողջ հայության խնդիրը չէ, սա նաեւ միջազգային հանրության խնդիրն է։ Հաջորդ եզրահանգումն այն է, որ մեծամասշտաբ քաղաքացիական օբյեկտներ են թիրախավորվել, ինչի հետևանքով մասնավոր եւ հանրային սեփականություն է վնասվել, ներառյալ մասնավոր գույք եւ տնտեսական նշանակության գույք, բայց ծավալների մասով մենք լրացուցիչ ավելի երկարաժամկետ հետազոտությունից հետո արձանագրումը կանենք։ Եվ մեկ եզրահանգում ևս, որ առ այսօր, մինչև այս պահը ռազմական գործողությունները շարունակվում են այն վտանգները, որոնք ես ներկայացրեցի, եւ քաղաքացիական բնակչության եւ զինծառայողների հանդեպ, եւ այսօրվա դեպքն էլ ցույց է տալիս, որ Ադրբեջանը ոչ միայն չի դադարեցնում քաղաքացիական բնակչության թիրախավորումները, այլ սկսել է ավելի նպատակային, ավելի կետային ու ավելի լայնամասշտաբ հարվածներ հասցնել, ներառյալ արդեն օդուժի կիրառմամբ, որը ավելի մեծ վտանգներ է իրանից ներկայացնում։ Եվ վերջին եզրահանգումը ու հայտարարությունը իմ կողմից այն է, որ միջազգային հանրությունը այս համատեքստում մեծ անելիք ունի, ու սա վերաբերում է եւ քաղաքական հանրությանը, այսպես ասեմ, եւ նաեւ իրավապաշտպան հանրությանը, որ իրենք չպետք է լռեն, պետք է հասցեական եւ կոշտ հայտարարություններով ու գործողություններով կատարեն իրենց միջազգային պարտավորությունները, պաշտպանելու համար Արցախի հանրապետության բնակչության իրավունքները, քանի որ ակնհայտ է, որ Ադրբեջանն է մեկնարկել այս պատերազմը եւ Ադրբեջանն էլ կիրառում է անընդունելի ու արգելված մեթոդաբանություն Արցախի քաղաքացիական բնակչության հանդեպ։ Եվ եթե այսպես շարունակվի, ամբողջ տարածաշրջանը կարող է կանգնել հումանիտար աղետի առջև, որի պատասխանատվությունը կրելու է ու նաև կրում է միջազգային հանրությունը։ Ու կարծում եմ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները պարտավորություն ունեն օր առաջ այցելելու Արցախ, այստեղ իրականացնելու փաստահավաք գործունեություն, արձանագրելու իրավախախտումները եւ համապատասխան զեկուցումներով հանդես գալու միջազգային հանրությանը։ Ես իմ լիազորությունների շրջանակներում բնականաբար առավելագույնս կատարելու եմ, բայց կարևոր է նաև, որ միջազգային իրավապաշտպան կազմակերպություններն էլ դա անեն։ Եվ այստեղ կարևոր է նշել, որ ոչ մի փաստարկ, ոչ մի հիմնավորում ընդունելի չէ, քանի որ բոլորը, բացառապես բոլորը, քաղաքական բնույթի են։ Եվ մարդու իրավունքները բոլորը նշում են, որ համընդհանուր են, բայց երբ հարցը գալիս է չճանաչված պետություններին, սկսում են քաղաքական փաստարկներ բերել։ Ես որևէ քաղաքական համատեքստ չեմ տալիս այս խնդրին, այլ միայն մարդու իրավունքների պաշտպանության առումով մտահոգություն եմ հայտնում, որ չճանաչված պետությունների բնակիչները շատ ավելի խտրական վերաբերմունքի են արժանանում եւ կոնֆլիկտի համատեքստում եւ նաեւ միջազգային հանրության կողմից։ Շնորհակալություն, պատրաստ եմ հարցերին պատասխանել։ Պարոն Բեգլարյան, եթե թույլ կտաք նորից Արմենիա հեռուստատեսություն, Անի Ավետյան, այսօրվա լրագրողների վրա հարձակումը ներողություն եմ խնդրում զեկույցի ամենասկզբից ներկա չէինք, մենք էլ ուղիղ եթերում էինք, որևէ կերպ ձեր զեկույցում ներկայացված է թե ոչ, կամ ներառվելու է հաջորդ զեկույցներում, ինչ ձևաչափով, ինչ շեշտադրումներով։ Քանի որ դրա մասին արդեն խոսել եմ եւ կոշտ արձագանքել եմ, առանձին հայտարարությամբ եմ արձագանքել, նաեւ այցելել եմ հիվանդանոց, այդ պահին այնտեղ գտնվող լրագրողներին այցի, զեկույցում մի փոքր անդրադարձ կա, բայց քանի որ զեկույցը հրապարակելուց անմիջապես առաջ է դեպքը արձանագրվել, չենք կարողացել մանրամասն տվյալներ հավաքագրել եւ արձանագրել, վերլուծել եւ այլն։
բայց հաջորդ զեկույցներում միանշանակ առանձին ձևով անդրադառնալու ենք նաև այս դեպքին եւ լրագրողների հանդեպ կատարված իրավախախտմանը կամ պատերազմական հանցագործությանը։ Դա ես համարում եմ պատերազմական հանցագործություն։ Շնորհակալություն։ Իրավունքն Իլոնա Ազարյան, պարոն Բեգլարյան, դուք նշեցիք, որ միջազգային կառույցները պարտավոր են արձագանքել եւ ընդ որում կոշտ արձագանքել։ Խնդրում եմ ձեր գնահատականը մինչ այս պահը որքանով են համարժեք եղել միջազգային հանրության արձագանքները։ Որոշ հայտարարություններ եղել են, որոշները քիչ թե շատ ողջունելի են, քիչ թե շատ օբյեկտիվ են, բայց կասեմ, որ երկու հիմնական խնդիր կա։ Խնդիր մեկը լռություն, շատ դեպքերում միջազգային հայտնի իրավապաշտպան կազմակերպությունները ներառյալ այս դեպքում լռում են պարզապես։ Այն դեպքում, երբ ավելի փոքր մասշտաբի իրավախախտումներ են արձանագրվում տարբեր պետություններում կամ միջազգային կոնֆլիկտներում, շատ ավելի մեծ աղմուկ են բարձրացնում։ Երկրորդ խնդիրը օբյեկտիվությունն է։ Իրավապաշտպան կազմակերպությունները խնդիր չունեն դիվանագիտական լեքսիկոնի, խնդիր չունեն արհեստական հավասարության նշան դնելու։ Իրավապաշտպան կազմակերպությունները պարտավոր են ուղղակի արձանագրել փաստերը օբյեկտիվ կերպով, արձանագրել մեղավորներին օբյեկտիվ կերպով։ Եվ կարծում եմ այս առումով բացը շատ մեծ է, եւ ես անձամբ բավարարված չեմ ընդհանուր առմամբ միջազգային իրավապաշտպան համայնքի արձագանքներից։ Եթե նրանք կարծում են, որ տեղեկությունների վստահելի աղբյուրների պակաս ունեն, ապա խնդրեմ, բոլորին ես անձամբ հրավիրում եմ Արցախի Հանրապետություն։ Թող գան միասին կամ իրենց ցանկությամբ, իրենց ձևաչափով փաստահավաք գործունեություն իրականացնեն, արձանագրեն, նոր դրանից հետո գնահատականներ տան։ Բայց ոչ մի արդարացում ինձ համար ընդունելի չէ, թե նրանք ինչու են լռում եւ թե նրանք ինչու չեն գալիս Արցախ, ինչու չեն արձանագրում այս խնդիրները։ Կան այլ հարցեր։ Շատ լավ, եթե չկան, կարճ նշեմ, որ ըստ կարիքի նախ նշեմ, որ եթե կարիք կա, նաև տպագիր տարբերակը կտանք վաղը եւ հայերենով եւ անգլերենով, ցավոք սրտի դեռևս ֆիզիկապես չենք հասցրել այլ լեզուներով էլ թարգմանել, բայց ժամանակի ընթացքում թարգմանելու ենք, հաղորդագրությամբ տարածելու ենք բոլոր լրատվամիջոցներին էլեկտրոնային տարբերակը, եթե ցանկություն կա մեր հաղորդագրություններին բաժանորդագրվելու, մենք առանձին այնտեղ կոնտակտ լիստ ունենք, կարող եք թողնել ձեր կոնտակտային տվյալները, email հասցե, հեռախոսահամար եւ նաեւ վերցնել իմ այցեքարտը, ըստ կարիքի կարող եք ինձ հետ կապվել, իդեպ ոչ միայն ձեր արձանագրած խնդիրների մասով խոսելու, այլ նաև բոլոր լրագրողների իրավունքները այստեղ պաշտպանելու համար։ Ես կոչված եմ այստեղ բոլորի համար եւ բոլորի իրավունքները պաշտպանելու։ Լրագրողները, եթե որևէ խնդիր ունենան իրավունքների մասով, համեցեք, միշտ ես հասանելի եմ, ինձ հետ կարող եք կապվել։ Եվ եթե որևէ լրատվամիջոց, նաև օտարերկրյա լրատվամիջոցները առանձին ու նաև անգլերենով մեկնաբանության կարիք ունեն, նաև որպեսզի ուղիղ թարգմանություն չլինի, ուղիղ խոսեմ, մեծ սիրով էլի պատրաստ եմ ասուլիսից հետո հասանելի եմ բոլորիդ համար։ Շնորհակալ եմ։